Մեզի պետք է իրենց ղեկավարը իր գործն անի։ Մեզի դիկտատոր է պետք։ Մեզ այ Սամվել Կարապետյանի նման ղեկավար է պետք, որ մարդկանց հասել է բոլորին։ Ժողովուրդն է թող վերև հայմի, ով որ թալանում է նրանց են սիրում։ Էս չէ ժողովուրդը։ Դա մաֆիա է, մաֆիա։ Սաղ իրան է, ոստիկաներին է տարել է իրան։ Մեզ դա ղեկավար ժողովրդական։ Մեզ պետք չի որ տանի թուրքացման։ Մեզ պետք է հայ։ Մեր պապերը որ փախել են, դրա խաթր են եկել այստեղ մենք։ Էս մարդ, այն մարդը, դա պետք է հասկանան։ Ես էլ նրանց թոռներից եմ, չէ։ Լրիվ ղեկավարներն էլ որ սկզբից ասում են ես լավ եմ, լավ եմ, հետո որ տեղը լավացնում են, արդեն դառնում են որպես վատ ժողովրդի համար։ Ուժեղ մարդ պիտի լինի։ Սամվել ուժեղ տղա էր։ Դու գիտեք քանի հազար հոգի իր ձեռի տակ աշխատում է Ռուսաստանում եւ ինչքան մարդիկ են աշխատում Հայաստանում Սամվելի կամպանիայի ձեռաստակ են աշխատում։ Մենակ հայեր չէ, մենակ հայեր չէ, ռուսներն են, միջնասեր ժողովուրդը։ Ասում են սխալ թույլ չտալ են մարդ, ով չի աշխատում։ Ով չի աշխատում։ Չէ, այդ մարդ աշխատող տղա է։ Պետք է արդարադատությունը անկախ լինի կառավարությունից։ Պետք է այն երեք բանը, կառավարությունը, արդարադատությունը եւ ուրեմն գործադիր իշխանությունը պետք է համատեղ գործակցեն, ոչ թե լսեն միայն կառավարությանը, մնացած անտեսեն։ Դրա համար առաջ պետք է լինի արդարադատություն, օրենք եւ օրենք։ Դա այս ընտրությունները շատ կարեւոր են։ Մենք պիտի կարողանանք այդ ընտրություններին ամեն ինչ ներդնել, որ հաղթել։ Ով հաղթի։ Կարապետյան ով։ Իսկական քրիստոնյա, ազնվությունը պաշտպանող, վախ չունեցող, կյանքը նվիրող հայրենիքին։ Եթե տան տղամարդը տղամարդ չի, իր երեխաներն կենթարկվեն այդ մարդուն։ Ամեն մարդ իր ընտանիքի ղեկավարն է։ Հիմա այդ մեր ընտանիքի ղեկավարն էլ էս է։ Սամվել Կարապետյանի նման ղեկավար է պետք։